Ավազյան 3 տեղի ունեցել ԿՓ վարչությանից, որտեղ ըստ վարչապետի հրապարակման առաջադրված թեկնածուների հարցն է քննարկվել, արդեն ինչ գործընթաց էլի տեղի ունեցել կմանրամասնեք, ցուցակը հստակեցվել է, չի հստակեցվել, ինչ փուլում է։ Ցուցակի վերջնական ժամկետը հաստատման դեկտեմբերի 30-ն է, այսինքն մինչև այդ պետք է նայենք ցուցակը, ցուցակում առաջադրումները քիչ չեն եւ անհատական մոտեցում է լինելու։ Ընդհանուր քանի հոգի է առաջադրվել։ Մոտ 380 առաջադրում ունենք, բայց քանի որ նաև շատ է, մանրամասը ուսումնասիրելու դեռ բավականին ժամանակ ունենք եւ դեռ պետք է նայենք։ Այսինքն նիստերի հետագա հաջորդիկ նիստերը նվիրված է լինելու հենց ցուցակի ուսումնասիրությանը։ Եվ 380-ից քանիսն են ոչ կուսակցական։ 40 եւ ավելի։ Եվ ինչպես դա կգնահատեք, արդյոք քիչ չէ, այսինքն հետաքրքրություն կա ԿՓ-ի հետ քաղաքական ճանապարհ գնալու, թե ոչ։ Դե իհարկե հաշվի առնելով առաջադրումների ակտիվությունը եւ առաջադրումները, այո։ Այդ 40-ը շատ է համարում։ Գիտեք, 40 մենք չենք հասցրել որևէ մեկին ուսումնասիրել եւ տեսնել ովքեր են առաջադրված, բայց ինքը արդեն հայտ ներկայացնելը բավականին ակտիվ է եղել, այո։ Իսկ ինչ ոլորտներից են այդ ոչ։ Չենք ուսումնասիրել, ոչ մեկի ինքնակենսագրականը դեռ չենք հասցրել, չենք նայել։ Երբ որ կհրավիրենք, ընթացքում դուք ինքներդ էլ կտեսնեք, այսինքն լինելու է բաց, թափանցիկ մեր նիստերի ընթացքում կհրավիրենք, խոսենք, իրենց կներկայացնեն ըստ այդմ վարչությունը կհաստատի։ Իսկ հիմնական այդ երաշխավորագիր տվողներ ովքեր են եղել։ Տեսեք, մեր որոշմամբ երաշխավորություն տալու է մեր վարչության անդամը։ Եթե եղել է վարչության մեկ անդամի անուն հնչեցած որպես երաշխավորող, ինքը իր տեխնացությունը առաջադրել է։ Իսկ հիմնական վարչության որ անդամներն են։ Էլի չենք նայել, չենք ուսումնասիրել, այսինքն ցանկացած անդամ էլ կարող էր իր ճանաչել տեղյակ լիներ եւ երաշխավորություն տալ, բայց ընդհանուր վարչությունն է նաեւ որոշում հաստատել տեխնացությունը, թե ոչ։ Այսինքն կոլեգիալ մարմնի որոշում է լինելու դա։ Եվ այս փուլում որևէ վճարում չլինելու միջև տեխնացությունը հաստատվի, չէ՞։ Չէ, տեխնացությունը կհաստատվեն, փետրվարի մենք որոշել ենք, մինչև փետրվարի 5-ը վճարումները կկատարվեն։